Գների իջեցում զառնարանների եւ սարսարանների համար սկսած 79 հազար դրամից։ Վենուս։ Կալանավորման միջնորդությունը բավարարվեց, գնացինք այդ ամեն ինչը կլասիկ սխեմայով, ձերբակալությունը ճանաչեցին ոչ իրավաչափ։ Կալանավորումը բավարարվեց, մեր կարծիքով արդեն չեմ էլ ուզում ծանոթանամ ու ծանոթանալու եմ, բայց այս պահին առանց ծանոթանալու եմ, հասկանում եմ, որ ապօրինն է կայացվել, որովհետև մենք շատ ծանրակշիռ փաստական հանգամանքներ էինք ներկայացրել, որով որ բացառվում էր մեր պաշտպանելու կալանավորումը։ Ամեն դեպքում հետագայում ավելի մանրամասն ծանոթանալուց հետո ոչ, հենց նոր եմ ստացել, միանշանակ բողոքարկվելու է վերակնիչ դատարան։ Ինչ պատճառով որոշումը այսքան ուշ հրապարակեց դատավորը։ Որևէ պատճառաբանություն մեզ չեն ասել, ուղղակի հրավիրել են դալիճ ու հրապարակել։ Կարճ տևեցա դատը։ Դատը որպես այդպեսին չպետք լիներ, ուղղակի պետք է հրապարակվեր։ Այսինքն ձերբակալումն ու կալանքի հարցը նույն բարույթում էր, ես ճիշտ հասկացա։ Այո, մենք ներկայացրել էինք ձերբակալման իրավաչափության վերաբերյալ բողոք, բարույթ իրականացնող մարմինը կալանավորման վերաբերյալ միջնորդություն։ Այո։ Խաչատրյան Էմին։ Խաչատրյանի։ Էմին։ Մելքոնյան Մարինե։ Մարի։ Մարինե։ Այդքանը։